2-ամյա երեխայի անհետացման դեպքով քննչական կոմիտեում սպանության հատկանիշներով քրեական վարույթ է նախաձեռնվել։ Դիմեցինք քննչական կոմիտե, որտեղից ի պատասխան հայտնեցին. Մայիսի 4-ին Կոտայքի մարզում անչափահաս բնակչի անհետացման փաստի առթիվ նախաձեռնվել է քրեական վարույթ Քրեական օրենսգրքի 155-րդ հոդվածի առաջին մասի հատկանիշներով՝ սպանություն։ Հիշեցնենք, որ «Անլուր» լրատվականը գրել էր, որ մայիսի 4-ին առավոտյան ժամը 10-ից 11 ընկած ժամանակահատվածում Ծաղկաձոր խոշորացված համայնքի Մարմարիկ գյուղում լուրեր տարածվեցին, որ 2 տարեկան Տիգրանն ընկել է Մարմարիկ գետը։ Փրկարարներն արդեն գրեթե երկրորդ օրն է փնտրում են նրան։ Տարբեր վարկածներ են առաջ քաշվում, որ երեխան գետն է ընկել, բայց մինչ այժմ փրկարարները երեխային չեն գտել։ Գործով հարուցվել է քրեական վարույթ, դեպքով հարուցվել է քրեական վարույթ, կհետևենք փրկարարների աշխատանքին։